Նորաստեղծարար Արարատյան Այլյանս ինստիտուտն ամփոփում է նախորդ ամիսներին կատարած աշխատանքը, արձանագրված հաջողություններ և հայտարարում առաջին փուլի ավարտը։ Ինստիտուտի հիմնադիր ՅՈՒՆԵՍԿՕ-ի բարիկամքի դեսպան Արա Աբրահամյանն ասում է, որ նման կառույց ստեղծելու հիմքն ու գաղափարը մեկն է՝ միասնականություն և դրա համար անհրաժեշտ կամք։ Հաջողությունը կարող է լինել մեր միասնականությունը։ Դա է։ Մեր միասնականությունը և հստակ ծրագրի իրականացում, եւ որ կունենանք ճանապարհային քարտեզ, եւ որ մենք կունենանք շոր ճանապարհային քարտեզ, սիստեմա, այդ ժամանակ արդեն այնպես չի լինի, որ մեկ եկավ իշխանության, ասում է, գիտեք, բերեք Պողոսին անենք, Պետրոսին դնենք, կամ ինչ ուզենա նա անի, առանց պատկերացում ունենալու, առանց փորձ ունենալու, պատական մարդիկ չեն գա իշխանության, հիմա դա է, սա ցույց կտա, որ մի ավելորդ մարդ չի լինի, տեսեք, ասեցի ես, մենք ունենանք ծրագիր, մենք ունենանք թիմ և շատ իրար հետ միասին կորոշենք բոլորս հերոստատության առաջ, կլոր սեղանների առաջ, թե ով կարող ասենք անվտանգություն ապահովի, մենք ստեղծում ենք ազգային շահ, դա ամենակարևորն է, ազգային շահը բոլոր կուսակցությունների համար պետք է միևնույնը լինի, չի կարող տարբեր լինել, թող լինեն ինչքան ուզում են լինեն, 600 կուսակցություն, ի՞նչ է խանգարում, կամ 18,000 կուսակցություն, եւ որ մենք ունենանք ծրագիր, պետականություն եւ սիստեմա, արդեն կապ չունի, մենք 600 հատ կուսակցություն ունենք, թե 2 հատ, 3 հատ, դա տարբեր են, այդ բոլոր կուսակցությունները մենք պետք է միավորված լինի, իրաց նպատակը ազգային շահն է, ազգային անվտանգությունն է, ազգին ապահովել բարեկից կյանքով մեր քաղաքացիներին, այսինքն իրան նպատակը դա է, դե թող գան ասեն, ինչու չեն գալիս, թող իրանք կանչեն, ես գամ իրանց մոտ ասեմ, թող ինձ կանչեն իրանք, ես գամ ասեմ, թե ես ոնց եմ տեսնում և ում հետ եմ տեսնում և ինչու եմ դա անում, բերեք միացնեք, թող ազդել նա, հենա հերոստատության վարչապետը շոր կառավարական նիստ անցկացնում, դերա մեկ բերեք ասեցի մի հատ նիստ անցկացնենք, հլ մի հատ ժողովուրդը տեսնի, մենք ինչ ենք ուզում անենք, ոնց ենք ուզում անենք և ինչ հնարավորություն ունենք, և մենք կարող ենք անել, թե չէ։ Արարատյան Այլյանսի թիմին իր ազգային գաղափարներով միացել է գիտնական հայագետ Արթուր Արմինը, ով կարևորեց ազգային պետության կայացումը։ 30 տարի շարունակ Հայաստանում ընդհանրապես ազգային պետություն չի կառուցվել, նույնիսկ փորձ չի արվել։ Ազգային պետություն դա նշանակում է ամբողջ ազգի անվտանգությունը, տնտեսական բարեկեցիկ ապահովությունը, մարդու ազգային արժեքներով կրթել է, իսկ ազգային արժեքները նշանակում է ազգային մշակույթի կրողը լինելը։ Արարատյան Այլյանսի համակարգող Թաթուլ Մանասերյանն ինստիտուտի արդեն կատարած աշխատանքներից գոհ է և վստահ է, որ այսպես շարունակելու դեպքում հաջողելու են։ Իմ համոզմամբ Արարատյան Այլյանսի գաղափարը նստած է յուրաքանչյուր հայի մեջ, բայց համարձակություն էր պետք դա ոչ միայն ավելի բարձրաձայնել, այլ նաև կազմակերպել, դրանից բացի հետևողական լինել, որպեսզի կայանա, դա այն հարթակն է, որը պետք է ծառայի բոլորիս այդպես իղձերի իրականացմանը, համախմբման և միաբանման միջոցով առաջին հերթին այն մարդկանց, ովքեր տալու բան ունեն, և կարծում եմ, որ առաջի քայլերը մեզ հիմք են տալիս գոնե ասելու, որ իրատեսական է նման համախմբում։ Արարատյան Այլյանս նորաստեղծ ինստիտուտը Հայաստանի և Արցախի անկախության և պետականության կայացման մեջ ներդրում ունեցող անձանց կողմից ստանձնած թիմային պատասխանատվություն է, ինչպես ժառանգած անցյալի և այսօրվա, այնպես էլ ապագայի հանդեպ, ինստիտուտի ծրագրերի շնորհանդեսին ներկային ճանաչված գիտնականներ, միջազգային կազմակերպությունների ներկայացուցիչներ, Հայաստանի Հանրապետությունում հավատարմագրված դեսպաններ, ինչպես նաև հյուրեր արտերկրից։